Հարգելի Պատվարժան դատարան, քրեական դատավարության օրենսգրքի համաձայն, երբ որ մեղադրանքը փոփոխվում է, մեղադրանքը պետք է համապատասխանի մեղադրական եզրակացության չափանիշներին։ Այսինքն միայն այնպես նա չի, որ մենք հիմա մեղադրանքը պիտի նայենք, միգուցե ենթադրում եմ դատարանը նկատի ունի, որ ինքը միայն մեղադրանքն է նայելու, բայց միևնույն է, միգուցե ձեր աշխատակազմով, բոլորով, իրար հետ ժամում միայն մեղադրանքները կկարողանաք նայել, բայց սա միայն մեղադրանք նայելու հարց չի։ Այսինքն մենք պետք է նայենք նաև մեղադրական եզրակացությանը համապատասխանության հարցը, ընդ որում քրեական դատավարության օրենսգիրքը համապատասխան կարգավորումներ ունի, որ եթե չի համապատասխանում մեղադրական եզրակացությանը չափանիշներին, ապա ինչ է այդ դեպքում լինում։ Այսինքն մենք երեք հատորը պետք է աշխատենք և հասկանանք այդ երեք հատորը, ոչ թե այն մեղադրանքը։ Հիմա երեք հատոր հնարավոր է կարդալ 2 ժամում, բնականաբար ոչ։ Եթե ինչ-որ հատուկ ծրագրեր դուք չեք օգտագործում, տենց Word ֆայլը դնեք, ինչ-որ մեկը արհեստական բանականությունը դա նայի ու ինչ-որ բան որոշի։ Մենք այդպես չենք անելու, կամ չգիտեմ, ձեր աշխատակազմը եթե ունի այդ հնարավորությունը, մենք չունենք այդ հնարավորությունը։ Հիմա եթե հարցը վերաբերում է նրան, որ մեկ շաբաթ հետո մենք հավաքվելու ենք, ուղղակի եթե թարգմանությունը լինի տրամադրվելու է պարոն Խաչատուրովին ու ցանկացած դեպքում ժամանակ է տրամադրվելու, միգուցե անիմաստ չհավաքվենք, որովհետև եթե ընդամենը մեկ շաբաթ եք տրամադրելու, բնականաբար դա բավական չէ։ Ավելին ասեմ, պետք է կողմերն ունենան հավասար հնարավորություններ։ Եթե դատախազին դուք տվել եք 24 օր ժամանակ, պաշտպանական 20 օր, լավ, 20 օր ժամանակ, ապա պաշտպանական կողմն էլ պիտի ունենա այդ հնարավորությունը, չեք կարող ասել, դատախազ, քանի որ դու ուզեցիր, ես այդքան երկար ժամանակ եմ քեզ տալիս, իսկ պաշտպաններին մենք ընդամենը մեկ շաբաթ ենք տալիս։ Ուղղակի առաջարկում եմ։ Ասեք, ասեք, չէ, շարունակ։ Ուղղակի առաջարկում եմ, եթե կլի այդ թարգմանության հարցն է ուղղակի, կարող է հընթացս այդ ընթացքում ձեր աշխատակազմը կապնվի, տրամադրվի պաշտպանին, որպեսզի դրա համար լրացուցիչ ժամանակ չպահանջվի հետո մյուս դատական նիստը հետաձգելու։ Ես եւս միանում եմ իմ կոլեգաներին, անիմաստ գործողություններ չանենք ուղղակի 10 րոպեում հավաքվելու եւ հետո նորից դատական նիստ հետաձգելու իմաստով։ Դատական նիստը միանգամից ամսի 17-ին տեղափոխվի եւ 17-ին արդեն նորմալ աշխատենք։ Տիկին Սահակյան, վստահաբար երեք հատորը 2 ժամում հնարավոր է ընթերցել եւ Երեք հատորը 2 ժամում։ Համադրել, համենայն դեպս նախագահ դատավորը կարող է երեք հատորը 2 ժամում ընթերցել եւ մյուս երեք հատորի հետ համադրել։ Հիմա ձեզ առնվազն մեկ շաբաթ դատանը ժամանակ տրամադրում է։ Իսկ հանրային մեղադրողին ընդամենը հաջորդ դատական նիստով պայմանավորված մենք հետաձգեցինք, դատանը ընթացքում դատական նիստին ժամանակ հատվածում 10 օրվա ընթացքում ցանկացած նիստ նշանակել հարմար չէր կողմերին։ Զուտ դրանով է պայմանավորված, թե չէ դատավորը, նախագահ դատավորը մեկ շաբաթ կամ 7 օր ժամանակ է տրամադրել։ Պարոն Խաչատուրով, ոտքի կանգնած են դատարանի դիմում։ Ասում 24 օր տվեցին, էլ ուշացան։ Ամեն օր ուշ է եկել, քան բերել է։ Մինչ դատալսումները հետաձգել է, հարգելի դատավարության մասնակիցներ, դատարանը հերթական անգամ ցանկանում է դատական նիստերի ձգձգման պատճառները հրապարակել եւ հաջորդիվ իհարկե մինչեւ տարվա ավարտ մեր կողմից պայմանավորված օրերին եւ ժամերին կնշանակենք դատական նիստեր, բայց հունվար ամսից սկսած ավելի խիտ գրաֆիկով ենք նշանակելու։ Մասնավորապես մենք առաջին դատական նիստը իմ նախագահությամբ տեղի ունեցել 2024 թվականի սեպտեմբերի 23-ին, նշված օրը պարոն Քոչարյանը պատշաճ ծանուցված չէր եղել, չէր ներկայացել, պարոն Գեորգյանի ՀՀ սահմանահատելու հարցն ենք քննարկել, այսինքն ըստ էության դատական նիստը միայն այդ մասով ենք իրականացրել։ Եվս մեկ դատական նիստ նոյեմբերի 1-ին միայն պարոն Գեորգյանի գործուղումների հետ պայմանավորված հարցը քննարկելու նկատառումներից ելնելով ենք անցկացրել դատական նիստ, նոյեմբերի 15-ի դատական նիստին մեղադրյալներից 3-ը չեն ներկայացել դատական նիստին եւ այսինքն 19 դատական նիստից արդյունավետ դատալսումներ անցկացրել ենք 13 նիստով։ 8 դատական նիստ նախապես պայմանավորված հետաձգվել է պաշտպանական կողմի պատճառաբանությամբ, ընթացքում 2 դեպք եղել է, որ հանրային մեղադրողին հարմար չի եղել, մենք նիստով քննարկել ենք, այլ օր ենք նշանակել։ Շուրջ 17 անգամ պարոն Գեորգյանն է գործուղման մեկնել, ընդհանուր առմամբ ավելի քան 130 օր բացակայել է Հայաստանի Հանրապետությունից, այդ պատճառաբանությամբ նշված օրերը դատական նիստեր, եթե անհրաժեշտություն կա, կողմերը ցանկություն ունեն, կարող են հրապարակել, որ օրերն են։ Բայց այդ անհրաժեշտություն ում համար է ծագել։ Տիկին Սահակյան, դատական նիստերը, դատալսումները, գործի քննությունը ողջ ժամկետում պետք է ավարտվի։ Բոլորը տեղյակ եք, որ առաջիկայում նաև օրենսդրական փոփոխություններ են նախատեսված, որը շրջաբերական տարբերակով համենայնդեպս դատարանը ստացել է, որ գործի քննության ժամկետներ է սահմանվել։ Հիմա դատարանը յուրաքանչյուր մի քանի ամիսը մեկ անգամ գոնե համենայն դեպս թե իր համար, թե դատավարության կողմերի համար։ Բոլոր դատական նիստերով են այդպես լինում։ Այո, բոլոր դատական նիստերով դատարանը արձանագրել է։ Իմ պրակտիկայում այդպիսի բան չկա։ Դուք իմ մոտ եւս մեկ նիստի եք մասնակցում, այն մի նիստով էլ շաբաթը երկու անգամ դատական նիստ։ Ես անում եմ, մնացածը անում են, չեն անում, չգիտեմ։ Պատվարժան դատարան։ Հիմա